Ոստիկանությունը հանրապետության ողջ տարածքում շարունակում է իրականացնել ուժեղացված ծառայություն։ Այս պահին մենք գտնվում ենք Նոր Նորքում, որտեղ ծառայություն իրականացնում ոստիկանության Նոր Նորքի բաժնի ծառայողները։ Ինչպես տեսնում եք, հայտնաբերվեց քաղաքացի, որն առանց դիմակի էր։ Այս պահին նրա նկատմամբ կկազմվի վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն։ Հիշեցնենք, որ անհրաժեշտ է դիմակը կրել բաց տարածքներում նույնպես, եւ դիմակը պետք է կրել այնպես, որ այն ամբողջությամբ ծածկի քիթը եւ բերանը։ Այս պահին մենք ձեզ ներկայացնում ենք ոստիկանության Նոր Նորքի բաժնի ծառայողների աշխատանքը։ Նշենք, որ նման ծառայություն կա հանրապետության ողջ տարածքում, մայրաքաղաքի վարչական բոլոր շրջաններում, բոլոր քաղաքներում, մարզերում, միջմարզային հատվածներում տեղադրված են հսկիչ անցակետեր, քաղաք մտնող հատվածներում, հանրապետության տարբեր վայրերում կան հսկիչ անցակետեր, որտեղ ոստիկանները ստուգում են արդյոք քաղաքացիները չեն խախտում հակահամաճարակային անվտանգության կանոնները, արդյոք կրում են դիմակներ, եւ եթե լինում են կարգի խախտման դեպքեր, նրանց նկատմամբ կազմվում է վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն։ Հիշեցնենք նաեւ, որ անձը իր մոտ պարտադիր պետք է ունենա անձը հաստատող փաստաթուղթ, իսկ անձը հաստատող փաստաթուղթ է համարվում անձնագիրը նույնականացման քարտը, վարորդական իրավունքի վկայականը։ Եթե քաղաքացին իր մոտ չի ունենում անձը հաստատող փաստաթուղթ եւ լինում է առանց դիմակի, այդ անձի նկատմամբ կազմվում է վարչական իրավախախտման վերաբերյալ երկու արձանագրություն։ Ոստիկանները ծառայություն իրականացնում նաև բանկերի, վարկային կազմակերպությունների, սուպերմարկետների եւ մարդաշատ այլ վայրերում, որտեղ ինչպես տեսակ արդեն հորդորում են պահել սոցիալական հեռավորություն։ Կերկին քաղաքացիները չէին պահել սոցիալական հեռավորություն, նրանց հորդորեցին պահել սոցիալական հեռավորություն։ Քաղաքացուն, ինչպես տեսակ, դիմակը, եթե չեմ սխալվում, սխալ էր կրում։ Դիմակը պետք է կրել այնպես, որ այն ամբողջությամբ ծածկի քիթը եւ բերանը։ Նշենք նաև, որ արտակարգ ծառայություն է իրականացվում, ինչպես տեսնում եք, քաղաքացին նույնպես դիմակը սխալ էր կրել, նա զգուշացվեց, ուղղեց սխալը եւ շարունակեց ճանապարհը։ Ինչ վերաբերում է մեքենաների մեջ, ապա մեքենաների մեջ կրկին բոլորը
թե վարորդը եւ թե ուղևորները պարտադիր պետք է կրեն դիմակ։ Եթե մեքենայում վարորդը մենակ է, ապա միայն նա կարող է չկրել, սակայն եթե նրա հետ կան ուղևորներ, ապա բոլորը պարտադիր պետք է լինեն դիմակով։ Ոստիկանները ստուգում են նաեւ մեքենաների մեջ ուղևորների եւ վարորդների դիմակների արկայությունը, արդյոք նրանք կրում են դիմակներ թե ոչ, ստուգվում է նաև հասարակական տրանսպորտը, արդյոք չկան թույլատրելիից ավելի ուղևորներ, արդյոք բոլորը պահում են հակահամաճարակային անվտանգության կանոնները եւ արդյոք բոլորը դիմակով են։ Եթե լինում են դեպքեր, երբ թույլատրելիից ավելի ուղևորներ կան հասարակական տրանսպորտում, բոլոր ուղևորները իջեցվում են եւ կազմվում է վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն։ Ինչպես տեսնում եք, այս պահին ոստիկանության նոր-նորքի բաժնի ծառայողները արձանագրություն են կազմում։ Ոստիկանները նշենք նաև, որ ծառայություն են իրականացնում նաև բակային հատվածներում, կրկին հայտնաբերվում են անձինք, որոնք առանց դիմակների են եւ խախտում են հակահամաճարակային անվտանգության կանոնները եւ նրանց նկատմամբ նույնպես կազմվում են վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ։ Հակահամաճարակային կանոնները խախտելու դեպքերով կազմված արձանագրությունների մասին մենք պարբերաբար ներկայացնում ենք հանրությանը ոստիկանության պաշտոնական police.am կայքի միջոցով, կարող եք ամեն օր հետևել օրվա ծառայության արդյունքներին։ Բացի նշված ծառայությունից ոստիկանները նաև
Հանրապետության ողջ տարածքում պարբերաբար ստուգում են ինքնամեկուսացման կանոնների խախտումներ արդյոք կան թե ոչ։ Տարածքային բոլոր բաժինների ծառայողները այցելում են ինքնամեկուսացման վայրեր, ստուգում կա արդյոք կարգի խախտում թե ոչ, եւ եթե լինում է կարգի խախտում, կազմում է համապատասխան արձանագրություն։ Այսպես մենք ձեզ ներկայացնում ենք ոստիկանների ծառայությունը փողոցներում։ Կրկին նշենք, որ բացի փողոցներում ծառայությունից ոստիկանները նաև բակային հատվածներում են ծառայություն իրականացնում։ Այս պահին ոստիկանները կազմեցին վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն, քաղաքացին բացատրության հատվածում նշում է իր բացատրությունը, այսպես սկսած կիրականացվի վարչական վարույթ եւ հետագայում կկայացվի որոշում։ Կրկին հիշեցնենք որոշման մասին, որ բացի դիմակ կրելուց քաղաքացիները պարտադիր իրենց մոտ պետք է ունենան անձահաստատող փաստաթուղթ, իսկ անձահաստատող փաստաթուղթ է համարվում անձնագիրը, նույնականացման քարտը եւ վարորդական իրավունքի վկայականը։ Ոստիկանական մեքենաներով, բարձրախոսներով պարբերաբար հիշեցվում է կարգի մասին։ Ինչպես տեսնում եք, ոստիկանները պարբերաբար ախտահանում են ձեռքերը։ Հիմա մենք կճշտենք, արդյոք երկու քաղաքացու նկատմամբ էլ կազմվեց արձանագրություն թե ոչ։ Պարոն կապիտան, բարև ձեզ։ Բարև ձեզ, կապիտան Սևոյան։ Պարոն կապիտան, կասեք երկու քաղաքացու նկատմամբ էլ կազմեցիք արձանագրություն։ Երկու քաղաքացու նկատմամբ չէ, երկու քաղաքացու չէ, որտեղ մեկը պատժաշտերում է, մյուսը պատճառաբանություն արեց, որ մաքուր օգտաշություն, բայց դա չի թույլատրում օրենքի որոշմամբ խախտել է։ Այսինքն ինքը ընդհանրապես չէր կրել, թե սխալ էր կրել։ Պատճառ չէ գրում, իր վերանտակել, որը համարվում է չկրել։ Լավ, շնորհակալություն։ Ինչպես արդեն նշեցինք, դիմակը պետք է կրել այնպես, որ այն ամբողջությամբ ծածկի քիթը եւ բերանը։ Դիմակը պետք է կրել պատշաճ։ Կզակին իջեցրած վիճակում դա անթույլատրելի է եւ ոստիկանները այդ դեպքում նույնպես հայտնաբերում են եւ կազմում վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն։ Ինչպես նշեց կապիտան Սևոյանը, քաղաքացու նկատմամբ կազմվեց արձանագրություն, քանի որ նա ոչ պատշաճ էր կրել դիմակը, այսինքն իջեցրած էր կզակին։ Կրկին ոստիկանները հորդորում են պահել սոցիալական հեռավորություն, գծանշումներ կան, սակայն նրանք գծանշումների մեջ չեն կանգնած։ Ինչպես տեսակ, արդեն քաղաքացիները կանգնած են գծանշումների մեջ։ Կրկին հիշեցնենք, որ այս պահին մենք գտնվում ենք Նոր-Նորք վարչական շրջանում, որտեղ ծառայություն են իրականացնում ոստիկանության Նոր-Նորքի բաժնի ծառայողները, բացի տարածքային բաժինների ծառայողներից։ Ոստիկանության արտակարգ ծառայությանը մասնակցում են ոստիկանության բոլոր ստորաբաժանումները, բացի տարածքային բաժինների ծառայողներից,
Ծառայության իրականացնում ոստիկանության զորքերը, բարեկապահակետային ծառայության գնդի աշխատակիցները, ճանապարհային ոստիկանները, ոստիկանության ողջ անձնակազմը այսօրին իրականացնում է ուժեղացված ծառայություն եւ նպատակը միմիայն մեր քաղաքացիների առողջության պահպանումն է։ Հարկ է նշել նաեւ, որ ոստիկանության նպատակը ոչ թե ուղղանելն է, վարչական իրավախախտում վերաբերյալ արձանագրություններ կազմելն է, այլ քաղաքացիների առողջության պահպանումը։ Կրկին զգուշացվեցին քաղաքացիները, ինչպես տեսնում եք, այստեղ քաղաքացիների մեծ կուտակում կա, կարծում եմ իրենք հորդորեն, որպեսզի պահեն սոցիալական հեռավորություն։ Թեև այստեղ չկան սոցիալական հեռավորություն պահելու համար գծանշումներ, սակայն ոստիկանները հորդորեցին պահել սոցիալական հեռավորություն, քաղաքացիները մի փոքր հետ կանգնեցին։ Ոստիկանները կրկին հորդորում են պահել սոցիալական հեռավորություն։ Նշենք նաև, որ հեծանվավարություն իրականացնող անձին կարող են չկրել դիմակ։ Այստեղ ժամը 10-ից 12-ը, ինչպես հայտնի է, մեծ խանութներում, սուպերմարկետներում տարիքով անձանց համար է, ծերերի համար է նախատեսված եւ 12-ը լրանալուն պես արդեն թույլ կտան, որպեսզի բոլորը մուտք գործեն։ Այս մայն 12-ին 1 է պակաս կարելի ասել եւ հիմա կճշտենք։ Ոնց որ սկսեցին արդեն քաղաքացիների մուտքը թույլատրել։ Բանություններ միշտ
գտնվում։ Պարոն կապիտան, իսկ այստեղ ինչ էր քաղաքացիների կուտակում ժամը 10-ից 12։ Այո, տարեցները ժամը 10-ից 12-ը տարեցների ժամն է, որտեղ մեգամոլը արտելու բան, դուք քաղաքացիների մուտքը, քաղաքացիները ասում են հիմա արևաստ է, կանգնած են, եթե հիմա ջերմաչափ են, մեր ջերմությունը բարձր ցույց կտա, այս դրանց ուղղություն ցույց կտա, որ գոյություն ունի մեծ ավտոբանատեղի, որտեղ հիմա այնտեղ ավտոներ չկա, կարող դրան են հով տեղը կանգնել, սոցիալական հեռավորությունը ապահովում, որտեղից էլ եւ բանը նույնպես մուտք կա դեպի City, այդ դուրս չեն գալ այստեղ, որ ապահովում այստեղից մտա։ Հասկանա, բայց կարծես թե արդեն սկսեցին թույլատրել, հա, հիմա ժամը 12-ն է, հիմա արդեն թույլատրում են մուտքը խփման, քաղաքացիների համար։ 10-ից 12-ը բոլոր սուպերմարկետները իրեն կարող են գնալ տարեց քաղաքացիներ։ Հասկանալի է, շնորհակալություն։ Ինչպես նշել էինք, 10-ից 12-ը տարեց քաղաքացիների համար է նախատեսված այդ ժամը մեծ սուպերմարկետներ մոտ գործելու համար, ինչպես տեսանք քաղաքացին առանց դիմակի էր, նա տեսնելով ոստիկաններին կրեց ավելի շտկեց սխալը, հիմա անձը հաստատող պահանջեցին քաղաքացին, հիմա կներկայացնի Սուպերմարկետի մոտ կարծես իրավիճակը հանգուցալուծվեց, այնտեղ արդեն քաղաքացիները ջերմաչափվում են և հերթով մուտք են գործում սուպերմարկետ։ Մինչ այդ չէին պահում սոցիալական հեռավորություն, ոստիկանները հորդորեցին պահել սոցիալական հեռավորություն և իրավիճակը հանգուցալուծվեց։ Իսկ այս քաղաքացու նկատմամբ այս պահին կկազմվի, ավելի շուտ կազմվում է արդեն վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն։ Նշենք, որ այս ծառայությունը, ոստիկանությունը, արտակարգ ծառայությունը իրականացնում հանրապետության ողջ տարածքում մարդաշատ բոլոր վայրերում հորդորում են, որպեսզի քաղաքացիները պահեն սոցիալական հեռավորություն, ստուգում են, որպեսզի բոլոր քաղաքացիները կրեն դիմակ, եթե չեն կրում, նրանց նկատմամբ կազմում են վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ, ինչպես կադրում այս պահին երևում է, նաև ոստիկանները հայտնաբերում են այն մեքենաների վարորդներին, որոնց մեքենաներում վարորդը և ուղևորները հակահամաճարակային անվտանգության կանոնների խախտումներ են թույլ տալիս, չեն կրում դիմակներ, նրանց նկատմամբ նույնպես կազմում են վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ։ Ամեն օր մեր ոստիկանության պաշտոնական police.am կայքում տեղադրվում է օրվա ամփոփ տեղեկությունը կապված արտակարգ ծառայության արդյունքների հետ, որոնց հետ կարող եք ծանոթանալ ամեն օր, իսկ մենք ևս մեկ անգամ հորդորում ենք մեր քաղաքացիներին կրել դիմակներ, պահել սոցիալական հեռավորություն և չխախտել հակահամաճարակային անվտանգության կանոնները։